Բարև ձեզ, առավոտի 15 րոպեն է և մենք ամփոփում ենք անցած շաբաթվա իրադարձությունները։ Ալիևը շարունակում է սպառնալ Սյունիքի վրա հարձակմամբ, իսկ Հայաստանի վարչապետը դա չհասկանալու տեղ է դնում։ Անչափահասին ծեծած ոստիկանության պաշտոնյային բարձրացած աղմուկից հետո որոշեցին կալանավորել։ Անկլավները հանձնելու Փաշինյանի մտադրությունը կարող է պատերազմի վտանգ առաջացնել։ Մենք կխոսենք նաև այն մասին, թե ինչպես է առաջանում բարոյական տագնապը, բայց սկզբից շաբաթվա իրադարձությունների թոփհանգյակը։ Մայիսի 28-ին Իլհամ Ալիևը այցելել է Բերձոր, ադրբեջաներեն Լաչին, և այնտեղից իր պահանջները չկատարելու դեպքում սպառնացել է հարձակվել Սյունիքի մարզի գյուղերի վրա։ Դարձյալ նշենք ասիական ռեժիմների հակվածությունը խորհրդանիշներին, դա արվել է Սարդարապատի առաջին հանրապետության օրը։ Ահա թե ինչ է ասել Ադրբեջանի ղեկավարը. «Խաղաղության պայմանագիրը պետք է հիմնված լինի միջազգային պայմանների վրա, պետք է բացվի Նախիջևան տանող ճանապարհը և հայկական զորքը պետք է դուրս գա Ղարաբաղից»։ Սրանք են մեր պայմանները և այդ պայմանների մասին ես հայտարարում եմ այստեղ, Լաչին քաղաքում, թող չմոռանան, որ այստեղից նաև երևում են Հայաստանի գյուղերը», ասել է Ալիևը, ավելացնելով նաև, որ սահմանազատումը պետք է կատարվի Ադրբեջանի պայմաններով։ Բոլորը կարծես թե հասկացան, թե ինչ է Ալիևի ասածը, բացի Հայաստանի վարչապետ Փաշինյանից, որը այդ հայտարարությունները մեկնաբանեց հետևյալ կերպ, մեջբերում եմ. «Առնվազն հասկանալի չեն այս առումով Ադրբեջանի նախագահի արած մի շարք հայտարարություններ. Ես կարծում եմ, որ այստեղ և Ադրբեջանը, և միջազգային գործընկերները պետք է առնվազն պարզաբանեն, թե արդյոք դա նշանակում է հրաժարում Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածություններից», մեջբերման ավարտը։ Եթե դատենք Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հայտարարություններից, այդ պայմանավորվածությունների էությունը փոխադարձաբար 86.6, ինչպես նաև 29.8000 քառակուսի կիլոմետրի նկատմամբ Ադրբեջանի և Հայաստանի ինքնիշխանությունը ճանաչելն է։ Ստացվում է, որ Հայաստանի վարչապետն այնքան դյուրահավատ է, որ կարծում է, թե Ադրբեջանի նախագահը հավատարիմ է լինելու որևէ պայմանավորվածության և հերթական զիջումներից նոր պահանջներ առաջ չի քաշելու և նոր սպառնալիքներ չի հնչեցնելու։ Իսկ միջազգային գործընկերները, որոնց հետ հույսեր է կապում Փաշինյանը, լինեն նրանք ԱՄՆ-ից, Եվրոպայից կամ Ռուսաստանից, գործնականում չեն կարող ապահովել այդ պայմանավորվածությունների իրականացումը, ոչ թե այն պատճառով, որ նրանք վատն են կամ մեզ չեն սիրում, այլ որովհետև զբաղված են այլ գործերով և ունեն այլ շահեր։ Վարչապետ Փաշինյանն անցած շաբաթ մեկնել է Անկարա, Թուրքիայում ընտրություններում հաղթած Ռեջեփ Թայիփ Էրդողանի երթմնակալության արարողությանը մասնակցելու համար։ Խոսքը, հիշեցնեմ, այն նույն Էրդողանի մասին է, որի երկիրը ըստ էության ղեկավարում էր Ադրբեջանի զինված ուժերը 2020 թվականի 44-րդ պատերազմի ընթացքում, նաև տրամադրելով թշնամուն ամենաժամանակակից հարձակողական զենքը։ Դա Հայաստանի ղեկավարի մակարդակով Թուրքիայի կատարած առաջին այցը չէ, հարևան երկիր են այցելել նաև Տեր-Պետրոսյանն ու Սերժ Սարգսյանը։ Բայց նրանք Թուրքիայում էին որպես հաղթող կամ հաղթած երկրի նախագահներ, իսկ Փաշինյանը պարտված երկրի ղեկավար է, որից հաղթող կողմը, այսինքն Թուրքիան և Ադրբեջանը, պարտության դիմաց ռազմավար են պահանջում։ Նաև վստահ են, որ թուրքական կողմը բարձրացրել է Նեմեսիսի արձանը ապամոնտաժելու հարցը։ Այնուամենայնիվ ես համաձայն չեմ նրանց հետ, ովքեր կարծում են, որ այդ այցը ինքնին սխալ է, նայած թե ինչ օրակարգով էր այն կատարվում և ինչպես է Փաշինյանը արձագանքում դիմացիների պահանջներին։ Ճշմարտությունը մեզ միևնույն է պաշտոնապես չի ասվելու, բայց իրականությունը պարզ կդառնա մոտակա օրերին կամ շաբաթներին Ադրբեջանի հետագա գործողությունների լկտիության մակարդակից։ Անցած շաբաթ Երևանում կայացավ ժողովրդավարության հայկական ֆորում անունով մի միջոցառում, որը կազմակերպվել էր Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպության և իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ-ի համատեղ ջանքերով։ Իշխանության ներկայացուցիչները բնականաբար պնդում են, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է։ Ինձ թվում է, դա այդպես չէ։ Ես հակված եմ համաձայնել ամերիկացի քաղաքագետ Սեմուել Հանտինգտոնի տեսության հետ, ըստ որի պետք է տեղի ունենա այսպես կոչված կրկնակի շրջադարձ, որպեսզի մենք կարողանանք պնդել, որ ռեժիմը ժողովրդավարական է։ Այսինքն, գործող իշխանությունը պետք է առնվազն երկու անգամ, պարտադիր չէ իրար հետևից, պարտվի ընտրությունների արդյունքում։
Շեշտում եմ, ոչ թե պալատական հեղաշրջման, որը տեղի ունեցել 1998 թվականին, ոչ թե հեղափոխության, որը կատարվել է 2018-ին, այլ հենց ընտրությունների միջոցով։ Նման բան Հայաստանում տեղի չի ունեցել։ Ընտրությունների ժամանակ փաստացի իշխանությունը մեզանում մշտապես վերարտադրվել է։ Ուրեմն, եթե հետևենք Հանթինգտոնի տեսությանը, մեր երկիրը ժողովրդավարական չէ։ Բայց նման ֆորումների խնդիրը, կարծում եմ, ոչ այնքան բուն ժողովրդավարությունն է, որքան արևմուտքին սիրաշահելը, նրա աչքին գերազանցիկ Երևանը։ Մեր իշխանավորները միամտաբար կարծում են, որ մեզ, մեր ժողովրդավարության պատճառով արևմուտքն ավելի շատ է սիրելու, քան Ադրբեջանի ավտորիտար երկրին։ Ինչպես ցույց տվեց վերջին տարիների փորձը, դա սխալ հաշվարկ է։ Անցած շաբաթ Հաղարցին ռեստորանա հյուրանոցային համալիրում Դիլիջանի ոստիկանության քրեականի պետ Արսեն Ղայթմազյանը ծեծի է ենթարկել անչափահաս մատուցողին։ Մեր տեղեկություններով ծեծելու ժամանակ ոստիկանը եղել է ալկոհոլի ազդեցության տակ։ Հյուրանոցի աշխատակիցը գտնվում էր խոհանոցում, երբ եկել էր Ղայթմազյանը, որը բացել էր խոհանոցի դուռը և հարցրել էր ազատ հյուրասենյակի մասին։ Անչափահաս տղան նրան հանձնել է հյուրասենյակներից մեկի բանալին, որից հետո վարձավճարի վերաբերյալ վեճ է առաջացել, և Ղայթմազյանը հրել էր աշխատակցին, ձերքերով հարվածներ հասցրել էր նրա գլխին և մարմնի տարբեր մասերին։ Համացանցում կա տեսագրություն, որը հավանաբար ներկայացնում է հենց այդ միջադեպը։ Տղայի հարազատները հրաժարվում են հաշտության գալ ոստիկանի հետ ու գտնում են, որ Ղայթմազյանը պետք է կրի պատասխանատվություն և այդ դեպքով պետք է լինի մեղադրական ակտ։ Դատախազությունը սկզբնական շրջանում հրաժարվում էր քրեական հետապնդում իրականացնել անչափահասին ծեծող պաշտոնյանի դեմ, սակայն շաբաթ օրը հայտնի դարձավ, որ Ղայթմազյանը կալանավորվել է, գուցե հասարակական կարծիքի ճնշման տակ կամ տեսագրության հրապարակման արդյունքում։ Կալանավորումը իհարկե ոչինչ չի նշանակում։ Երբ կրքերը հանդարտվեն, շատ հնարավոր է, որ պաշտոնյային այնուամենայնիվ կկարողանան ազատել պատասխանատվությունից։ Մայիսի 30-ին Մոսկվայի և Մոսկվայի մարզի երկնքում հայտնվեցին անօթաչու թռչող սարքեր, որի հետևանքով տեղի են ունեցել պայթյուններ, բարեբախտաբար տուժածներ չկան։ ԱԹՍ-ների ծագման քանակի և պատճառած վնասի մասին տեղեկությունները հակասական են։ Ռուսաստանի նախագահ Պուտինն ասել է, որ իր երկրի հակաօդային պաշտպանությունն աշխատել է բավարար։ Նրա մամուլի խոսնակ Պեսկովը նշել է, որ քաղաքացիական օբյեկտների վրա հարձակվելը ահաբեկչություն է։ Եթե այդպես է, ապա դրանով Ռուսաստանը զբաղվում է արդեն 1.5 տարի։ Ի դեպ, անցած շաբաթ նույնպես ռուսաստանյան զինուժը թևավոր հրթիռներով և ԱԹՍ-ներով հարվածներ է հասցրել Կիևին։ Այս դեպքում ցավոք սրտի կան ավերածություններ և զոհեր։ Մոսկվայի երկնքում ԱԹՍ-ների վերաբերյալ ուկրաինական կողմն ասում է, որ իրենց պետությունն այդ հարձակման հետ որևէ կապ չունի, ինչին ես նույնպես դժվարությամբ եմ հավատում։ Մի բան պարզ է, նույնիսկ Մոսկվայում մարդիկ չեն կարող իրենց անվտանգ զգալ, թող շնորհակալություն հայտնեն Կրեմլին և անձամբ Պուտինին։ Հայաստանի վարչապետը մասնակցել է Քիշնևում կայացած Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին։ Ինչպես նաև այդ համայնքի ներկայացուցիչներ Մակրոնի, Շոլցի և Միշելի ներկայությամբ բանակցել է Իլհամ Ալիևի հետ։ Իսկ այնուհետև հանդիպել է Մոլդովայի հայկական համայնքի հետ, որտեղ մասնավորապես խոսել է այսպես կոչված անկլավների մասին։ Փաշինյանը ասել է հետևյալը. «Ենթադրենք, մենք ելնում ենք այն կանխավարկածից, քաղաքական վակարդակով, որ այդտեղ եղել է քյարքի»։ Այդպես է Հայաստանի վարչապետն անվանում Հայաստանի Արարատի մարզի Տիգրանաշեն գյուղը։ «Ենթադրենք», շարունակում է Փաշինյանը, «մենք ասում ենք, պետք է գնանք իրավական հիմքերը նայենք. քաղաքական առումով, եթե պարզվի, որ այդ քարտեզով Ադրբեջանինն է, մենք ոչ մի խնդիր չունենք և փաստ չի, որ Ադրբեջանը կուզի Արծվաշենը վերադարձնի և քյարքին վերցնի»։ Այդպես է ասել վարչապետը և ավելացրել. «Բայց եթե նույնիսկ այդպես է, ես ուզում եմ, որ այդ հարցի արժեքը չգերագնահատենք, որովհետև այնպիսի անկլավ չկա, որը մեզ համար կառաջացնի ճանապարհային անլուծելի պրոբլեմ»։ Մեջբերման ավարտը։ Նախ Ադրբեջանը մեզնից պահանջում է ոչ միայն այսպես կոչված քյարքին, այլև Հայաստանի տարածքում գտնվող ևս 6 գյուղեր։ Երկրորդ, այո, նրանք ինչ էլ գրած լինի խաղաղության պայմանագրում, կվերցնեն այդ 7 գյուղերը, եթե Փաշինյանը հանձնի, իսկ Արծվաշենը չեն տա։
Երորդ, եկեք պատկերացնենք վիճակը նույն Տիգրանաշենի օրինակով։ Ենթադրենք, այնտեղ ապրում է 100 կամ մի քանի 100 ադրբեջանցի։ Բնապահպանների օրինակով մենք գիտենք, որ նրանք կլինեն ոչ թե խաղաղ գյուղացիներ, այլ հստակ հրահանգ ստացած հատուկ ծառայությունների աշխատակիցներ։ Եվ ահա, նրանք ինչ որ բնապահպանական, իրավապաշտպանական կամ այլ նպատակով փակում են Արարատի մարզից Վայոց Զորի մարզ տանող մայրուղին։ Եթե մեր ոստիկանները իրենց մատով դիպչեն, Ադրբեջանը բոլոր չակերտավոր լեգիտիմ հիմքերը կունենա իր քաղաքացիներին պաշտպանելու։ Ինչ է դա, եթե ոչ նոր պատերազմի սկիզբ։ Ավելին ասեմ, եթե ադրբեջանցիները վերադառնան դարձյալ չակերտներում Հայաստանի Հանրապետության ոչ անկլավային գյուղեր, որտեղ իբր ապրել են 1990 թվականից առաջ, ապա դա նույնքան պայթյունավատանք հետևանքներ կունենա։ Ի տարբերություն Հայաստանի իշխանությունների, որոնք կարծում են, որ Արցախի բնակիչների կյանքի համար պատասխանատու չեն եւ սահմանափակում են ինչ-որ անվտանգության եւ իրավունքների լղոզված ձևակերպումներով, Ադրբեջանը ուժային եղանակով պաշտպանելու է իր քաղաքացիներին, իր հայրենակիցներին, անկամ եթե նրանք այդ պաշտպանության կարիքը չունեն։ Դա կարող է տեղի ունենալ ոչ թե այս պահին, այլ 5 կամ 10 տարի հետո, բայց եթե մեր իբր խաղաղասեր իշխանությունը դա թույլ տա, նման սցենարների հավանականությունը շատ մեծ է։ Չեմ կարծում, որ Փաշինյանը այդքանը չի հասկանում։Ամբողջ աշխարհում ու նաև Հայաստանում կան թմրամոլներ, մանկապիղսներ, կաշառակերներ, օտար երկրների լրտեսներ եւ այլն։ Բնականաբար նրանք այս կամ այն աստիճանի վտանգ են ներկայացնում այդ երկրների հասարակությունների համար։ Բայց կա բացասական երևույթին արձագանքելու նորմալ առողջ եղանակ եւ կա զանգվածային ֆսիխոզ, որը հրավարվում է թե վերևից, երբ մանիպուլատորները օգտագործում են մարդկանց տգիտությունը, թե ներքևից, երբ հասարակության ինչ որ ստորին օղակներում էփվում են բամբասանքներն ու ասեկոսները։ Սոցցանցերի պարագայում այդ երկու զուգահեռ գործընթացները արագանում են եւ բարոյական տագնապը տարածվում է համավարակի արագությամբ։ Իդեպ համավարակը լավ օրինակ է։ 2020 թվականին աշխարհում մոլեգնում էր կորոնավիրուսը, թագավարակը, հերքել, որ այդ վիրուսը միլիոնավոր մարդկանց կյանքեր խլում եւ խաթարում էր բոլոր համակարգերը, նախ եւ առաջ տնտեսությունը եւ կրթությունը անհնար է։ Բայց բարոյական տագնապ է առաջանում այն ժամանակ, երբ մարդկանց վստահեցնում են, թե իբր կա մի կենտրոն, որը միտումնավոր կերպով տարածում է այդ հիվանդությունը, ասենք աշխարհի բնակիչների թիվը նվազեցնելու նպատակով։ Նրանք, ովքեր այսպես ասած խաղացնում են այդ տագնապը, հիմնվում են բավականին պարզ հոգեբանական մեխանիզմի վրա։ Երբ դու գիտես, թե որտեղից է գալիս վտանգը, դու քեզ ավելի ապահոված ես զգում։ Օրինակ, եթե դուք գիտեք, որ Հայաստանի բոլոր կոռուպցիաները հավաքվում են Մելիք Ադամյան երկու հասցեում, ապա խնդրի լուծումը թվում է չափազանց հեշտ. ոչնչացնել Չարիքի այդ ворճը եւ այլևս ոչ մի կոռումպացված պաշտոնյա Հայաստանում չի մնա։ Կան արդյոք մեր երկրում քաղաքական գործիչներ, որոնք ցանկանում են, որ Հայաստանը դառնա Ռուսաստանի մաս։ Այո, կան եւ ցավոք սրտի քիչ չեն։ Բայց այնպես չէ, որ նրանք կենտրոնացած են ինչ-որ քաղաքական ուժի կամ կազմակերպության գրասենյակում, որի դեմ բավական է ինչ-որ միջոցներ ձեռնարկել եւ դրանից հետո այլևս ոչ ոք նման ցանկություն չի ունենա։ Բոլոր բացասական երևույթներն ավելի խորը արմատներ ունեն, քան քարոզիչներն ու նրանց լսարանը պատկերացնում են։ Երբ ասվում է եկեք սրանց կամ նրանց դեմ խիստ ոչ ստանդարտ միջոցներ կիրառենք, դրան պետք է մեծ զգուշությամբ վերաբերվել, որովհետև հաճախ դրա տակ թաքնված է պետությունը իր ռեպրեսիվ ապարատով։ Այսպիսով բարոյական տագնապը, որպես քաղաքական եւ հոգեբանական կատեգորիա, սովորական տագնապ չէ, սովորական վախ կամ վտանգի զգացողություն չէ։ Դա ֆսիխոզի է վերածվում այն ժամանակ, երբ զանգվածային զգացմունքներն ուղվում են որևէ ազգային կրոնական կամ ասենք քաղաքական խմբի դեմ։ Եվ այդ տագնապն անպայման ունի շահառուներ, որոնց նպատակներն այնքան էլ մաքուր չեն։ Ունի նաև մասնագիտացված տեխնոլոգներ, որոնք ձգտում են դեմոնացնել այս կամ այն խումբը, կերտել թշնամիների, հրեշների, սատանաների պատկերներ, որպեսզի դրանից հետո հնարավոր լինի կառավարության դիստում ԱԱՑ-ին հանձնարարություն տալ այդ սատանաների դեմ պայքարելու։ Աշխարհում չարիքներ իհարկե շատ կան, եւ դրանց ուժերի ներածին չափով իհարկե անհրաժեշտ է դիմադրել։ Միայն թե պետք չէ հավատալ այն խաբեբաներին, որոնք ասում են, թե աշխարհում կամ Հայաստանում կան չարիքի կենտրոններ,
որոնք ոչնչացնելուց հետո կգա համընդհանուր երջանկության դարաշրջանը։ Ոչ մի խնդիր այդքան հեշտ չի լուծվում։ Լավ մնացեք, ինչև հաջորդ երկու շաբթի, և Աստված պահի Արցախը։